Շնորհակալություն։ Փոխել է պատգամավորները տեղերը։ Պարոն վարչապետ, մոտ 2-5 ամիս, եթե հիշողությունս չի դավաճանում, առաջ Երևանի ավտոմաքսատանը դուք հանձնարարական տվեցիք, որ այն տեղափոխվի այլևս Գյումրի։ Ինձ հետաքրքրում է, թե արդյոք կա հաստատված գործողությունների պլան և այդ պլան ինչ կատարման փուլում է, ինչ ընթացքի մեջ է այդ հանձնարարականի կատարումը և երբ եք նախատեսել վերջնաժամկետը։ Արդյունք պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան հարցի համար։ Ընդհանրապես ես ուզում եմ մի ընդհանուր դիտարկում անել, որ ցանկացած հանձնարարական և ցանկացած գաղափար կյանքի կոչելու համար որոշակի ժամանակ և ընթացակարգեր է պահանջում, օրինակ նույն ճանապարհներն ասֆալտապատելը, շինարարություն անել և այդպես շարունակ։ Երեկ մենք պետական կառավարությունում քննարկել ենք պետական եկամուտների կոմիտեի ռազմավարությունը և այդ ռազմավարության մեջ տեղ ունի արտաքին տնտեսական գործունեության կենտրոններ բացելու գաղափարը, կոնկրետ Գյումրիում տարածքը արդեն ընտրվել է, թե որտեղ է գտնվելու, և այնտեղ ըստ ամենայնի շատ ավելի ընդարձակ գործառույթներ ունեցող մաքսային կայանքը կառուցվի, մաքսային, որը մենք կոչում ենք արտաքին տնտեսական գործունեության կենտրոն։ Ընդհանրապես երեք քննարկված ռազմավարությամբ նախատեսվում է այդպիսի մի կենտրոն ունենալ Գյումրիում, Շիրակի մարզում, մյուսը ունենալ Սիսիանում, և գաղափարը այն է, որ դրանք երկուսը պետք է տեղակայված լինեն հյուսիս-հարավ ճանապարհին զուգահեռ, և այդ ընթացակարգերը գործընթացը ընթացքի մեջ է, և հնարավորինս արագ դա կարվի։ Ես ուզում եմ ասել, դա ոչ թե ուղղակի մաքսատունը ուղղակի տեղափոխում է, դա հսկայական շինարարություն է արվելու, որովհետև դա մեծ տարածք է, որովհետև հույս ունեմ մենք չենք մտածում, որ այն նույն իվիճակը, որ մենք ունենք այսօր նորագավիթում, այդ նույն իրավիճակը տենց փառերով բանով պետք է տեղափոխենք Գյումրի, այսինքն պետք է ներդրումներ անեն արվեն լուրջ, և նախագծային գործընթացը արդեն սկսված է։ Արձագանքի համար Մանուկյան Դինան։ Պարոն վարչապետ, ես չհասցրեցի իմ հարցի մեջ ձեզ խնդրել, որ ընթացքի մեջ է պատասխանը պետք ինձ չբավարարի, որովհետև ես ուզում եմ վերջնաժամկետներ լսել, որը հնարավորություն կտա մեզ նաև որպես ազգային ժողովի պատգամավորներ հետևել, թե երբ է նախատեսվում և արդյոք նախատեսված ժամանակներում կատարվում է, թե ոչ հանրային հնչեցված հանձնարարականները, որոնք հաճախ տրվում են հանրային, բայց մենք չենք տեսնում դրա արդյունքը և ուզում ենք հետամուտ լինել, թե արդյոք կյանքի կոչվում են, թե ոչ։ Այս պարագայում ուզում եմ լսել ձեր ողջամիտ գնահատականը, թե երբ է կյանքի կոչվելու։ Ուրեմն այդ ռազմավարության մեջ կա կոնկրետ գործողությունների միջոցառումների ցանկը, և երեք ռազմավարությունը քննարկելիս այդպիսի առաջարկություն եղավ, որ միջոցառումներից յուրաքանչյուրի կողքին կոնկրետ վերջնաժամկետները դրվեն, և երբ որ վերջնաժամկետները կդրվեն, այդ ծրագիրը նախատեսվում է ընդունել կառավարության նիստում, այսինքն հրապարակային, և այդ ժամկետները նույնպես կդրվեն։ Իսկ ընդհանրապես գիտեք, ես իհարկե ձեզ հասկանում եմ, բայց մյուս կողմից էլ ես առաջարկում եմ, որ այնպիսի միջավայր չստեղծենք, որ կառավարությունը և ընդհանրապես քաղաքական ուժերը վախենան գաղափարներ բարձրաձայնելուց և հանձնարարականներ բարձրաձայնելուց, որովհետև բոլորը մտածեն, որ այսօր հայտարարեցինք, վաղվանից սկսվելու է, բա ինչի չեղավ, այդտեղ գնանք թաքուն կառուցենք, ոչ մեկ հանկարծ չիմանա, ասենք հիմա հանձնարարում ենք ստեղծել, և կես ժամից, երբ որ հարցը ինչի, բա երբ է բացվելու, ասենք եկեք գնանք հիմա բացումն է 15 րոպեից։ Նկատի ունեմ, ես իհարկե ընդունում եմ ձեր հարցի լեգիտիմությունը, բայց մյուս կողմից կոչ եմ անում նաև այդպիսի միջավայր չստեղծել, որ այ բա ինչի չեղավ։